Հայաստանի այսօրվա տնտեսությունը տնտեսագետ Մովսես Արիստակեսյանը համարում է 30 ընտանիքի սեփականություն։ Տարիների սխալները գումարվեցին իրար եւ վերջի 10-12 տարիների ընթացքում լրիվ առատարավոր համակարգը քարացավ եւ դարձավ քրեօլիգարխիկ մի այնպիսի տնտեսահամակարգ, որը ոչնչով գրեթե չի տարբերվում նախին ԽՍՀՄ պետական կառավարման համակարգից։ Տնտեսագետը հիշեցրեց, որ խորհրդային տարիներին մեր ժողովուրդը գոնե ապահոված էր անվճար որակյալ կրթությամբ եւ առողջապահությամբ։ Պարոն Արիստակեսյանը չի կիսում այն տեսակետը, թե Հայաստանի առաջին իշխանություններն են դրել այսօրվա տնտեսական վիճակի հիմքը։ 1/3 տնտեսությունը քայքայված երկրաշարժի հետևանքով պետության տնտեսական կապերը խզած ԽՍՀՄ փլուզելու արդյունքում երկրի շրջափակման մեջ հայտնված երկրի համար օբյեկտիվ իրավիճակ էր։ Միաժամանակ նա չի հերքում, թե ժամանակին սեփականաշնորհման գործընթացը գնացել է սխալ ուղով։ Սեփականաշնորհման այնպիսի դեպքեր եղան, որոնք որ ցույց չտվեցին այդ զարգացումը ապահովել։ Բայց այդ ամբողջը խորացավ ավելին ու ավելին 95-96 թվականներից հետո, ավելի ճիշտ 98 թվականից հետո կներեք, բայց պետք է ասեմ Ղարաբաղյան կլանի երկիշխանության տարիներին։ Այս իշխանությունների օրոք Մովսես Արիստակեսյանը բացառում է Հայաստանի տնտեսության զարգացումը։